Մենք քայլ առ քայլ գնում ենք Հայաստանի յուրաքանչյուր քաղաք ու գյուղ տեսնելու իրականությունը։ Սահմանամերձ Վարդենիսում մարդիկ ամիսներով աշխատում են 120-150 հազար դրամով։ Բերքի մեծ մասը փչանում է դաշտում, քանի որ չկա պահեստ, վերամշակում կամ շուկա։ Գյումրիում ամեն երկրորդ երիտասարդը գործազուրկ է։ Արդյունաբերությունը կանգ է առել, աշխատավարձերը չեն անցնում 150-200 հազար դրամը։ Չարենցավանում գործարաններ ու աշխատատեղեր պարզապես չկան։ Հրազդանում ջրամատակարարումն անկայուն է, տրանսպորտը անբավարար։ Ապարանում գյուղատնտեսությունն ու անասնապահությունը կանգ են առել ժամանակակից տեխնոլոգիաների բացակայության պատճառով։ Խնդիրները շատ տեղերում նույնն են՝ մանկապարտեզների պակաս, կանանց ցածր զբաղվածություն, գյուղական դպրոցների անհասանելիություն, արևային էներգիայի չօգտագործված ներուժ։ Մենք գնում ենք համայնք առ համայնք, հասկանալու իրականությունը հենց տեղում։ Այս ամիս կլինենք Աբովյանում, Եղվարդում, Սիսիանում, Ալավերդիում, Վանաձորում, Սպիտակում և այլուր, լսելու մարդկանց և միասին գտնելու լուծումներ աշխատատեղերի, ենթակառուցվածքների, կրթության և այլ ոլորտներում։ Գրեք ներքևում, ձեր համայնքում ինչ խնդիրներ եք տեսնում, ինչ լուծումներ եք առաջարկում։ Ձեր ձայնը կարևոր է, այն կդառնա մեր հաջորդ քայլերի հիմքը։ Միացեք այս նախաձեռնությանը, միասին փոխելու մեր երկրի ապագան։